Ինչի՞։ Ես ասել եմ, որ այս հյուրերը իննից գալու են, կանգնած չէ։ 3 հապակաս ասենք դες։ Կարակ իչնեք
Անուշ շախտում են ճանապարհից անում են դուրս, մեկին մի քիչ հետ են կանում։ Դիմացից է։ Դու արդեն այն ընդերից վերվես թե ստերից ընդեր հասնում։
go and then you try, but I'm not sure whether you will. Okay.
արտաքին գործերի նախարար պարոն Արարատ Միրզոյանին։ Հայաստանի Հանրապետության մեծարգո պարոն նախագահ, մեծարգո պարոն վարչապետ, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի նախարարներ, պատգամավորներ, ծեր գերազանցություններ, հարգարժան հյուրեր։ Մեծ պատիվ ունեմ ձեզ ողջունելու Երևանում Երևանյան երկխոսության երկրորդ միջոցառմանը մասնակցելու արդիվ։ Մենք խորապես հպարտ ենք ձեզ մեր մայրաքաղաքում հյուրընկալելու այսպիսի ժողովի շրջանակում, որը ցկտում է լինել ավելին, քան պարզապես համաժողով։ Հարթակ մտորումների, համագործակցության եւ հեռանկարայնության համար։ Քիչ առաջ էկրանին դիտեցիք, թե ընդամենը 2 շաբաթ առաջ նավարկելով անհայտության միջով վերնագրի ներքո ինչպես պատկերեցինք աշխարհը փոխող վերջին զարգացումներից մի քանիսը։ Ակնհայտ է, թե ընդամենը 2 շաբաթվա ընթացքում որքան թարմացումներ են անհրաժեշտ, քանի նոր նշանակալի իրադարձություններ են տեղի ունեցել եւ դեռևս անհայտ է, թե ինչպես կզարգանան այդ իրադարձությունները վաղը։ Ականատես եղանք որոշակի դրական եւ քաջալերող զարգացումների, բայց զուգահեռ նաեւ նկատեցինք, թե քանի պայմանավորվածության շուրջ համաձայնություն ձեռք բերվեց կամ չբերվեց։ Դեռևս անհայտ է, թե ընդամենը 14 օրվա ընթացքում քանի հիբրիդային հարձակում է իրականացվել, քանի տուն է ավերվել շարունակվող հակամարտությունների պատճառով եւ քանի կյանք է խլվել։ Այս տարվա թեման նավարկելով անհայտության միջով ուղղակիորեն արտացոլում է մեր ժամանակների ոգին։ Աշխարհը ենթարկվում է սեյսմիկ փոփոխությունների, աշխարհաքաղաքականության, տնտեսության, տեխնոլոգիաների եւ կլիմայի առումներով։ Ներկայիս փոթորկահույզ իրավիճակում ազգերը կորցնում են իրենց կողմնացույցը, եւ այդ փոփոխությունների վերաբերյալ միայն մեկ բան է հաստատ։ Բոլորս գիտենք, որ այդ փոփոխությունների ձևավորած ուղին եւ վերջնական հանգրվանը շարունակում են բացարձակապես անհայտ մնալ։ Վերջին մի քանի տարիներին շատ ենք խոսել աշխարհում տեղի ունեցող անորոշությունների, անսովոր երևույթների եւ զարգացումների մասին, այնպիսի բաների մասին, որոնց դրսևորման հավանականությանը երկրորդ աշխարհամարտից հետո ոչ ոք չէր կարող հավատալ։ Ժամանակի որոշակի պայդրությամբ հաստատված միջազգային կարգի հիմքերը լարվածություն են կրում։ Միջազգային իրավունքի սկզբունքները, այդ թվում տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը, որոնք ժամանակին սրբազան էին համարվում, կորցրել են իրենց կշիռը։ Այժմ դրանք թվում են պարզապես գեղեցիկ բառեր, որոնք ամրագրվել են հռչակագրերում եւ կանոնադրություններում, սակայն շատ հաճախ ապարդյուն։ Դաշինքները կորցնում են իրենց ամբողջականությունը, երբեմնի անսասան կապերը խարխլվում են։ Նախկին հակառակորդների շահերն անսպասելիորեն մոտարկվում են, խոցելի դարձնելով պայմանագրով պարտավորված դաշնակիցներին եւ փոխելով խճանկարը։ Միջազգային կոնսենսուսը խաթարվում է աշխարհաքաղաքական լարվածությունների աճի ֆոնին։ Միջուկային սպառնալիքների վերաբերյալ հռետորաբանությունը կրկին է ի հայտ եկել համաշխարհային խոսույթում, վերադարձնելով անցյալ 100-ամյակի խորագույն վախերից մի քանիսը։ Եվրամիությունը, որը ծնվել է որպես տարածաշրջանային տնտեսական ինտեգրման համայնք, բայց առաջին հերթին որպես խաղաղության նախագիծ, դիտարկում է ներկայումս Եվրոպայի վերազինման ReArm ծրագրի հնարավորությունը, որը նպատակ ունի զգալիորեն ավելացնել պաշտպանական բյուջեն։ Ականատես ենք լինում արտասիրական ճգնաժամի խորը վերքերին, երբ սովը համակել է համայնքներին, խաթարվել են մատակարարման շղթաները եւ աբեկչության, ատելության խոսքի եւ անհանդուրժողության ստվերները սպառնում են մարդկային արժանապատվության եւ համակեցության հիմունքներին։ Էթնիկ զտումները հեռավոր սարսափներ չեն, դրանք տեղի են ունենում մեր աչքերի առաջ եւ մենք դա տեսել ենք սեփական փորձով մեր սահմաններին մոտ։ Տառապանքն Ուկրաինայում եւ Գազայում մեկուսի դեպքեր չեն, դրանք նաեւ համակարգային ձախողումների արտացոլանքն են։ Հիբրիդային պատերազմի երբեմնի ուրվականն այժմ դարձել է անհերքելի իրականություն։ Ապատերեկատվությունը եւ կեղծ լուրերը դառնում են զենքեր, որոնք իզորու են խարխլել ժողովրդավարության կարևորագույն հիմքերը։ Առևտրային պատերազմները սրվում են, սնուցվելով աննախադեպ մաքսատուրքերի սահմանմամբ։ Արհեստական բանականությանը տիրապետելու մրցավազքում գնալով ավելի հաճախ է մոռացության մատնվում էթիկական կողմը, իջիկ դարձնելով պաշտպանիչ երաշխիքները եւ շրջանցելով վերահսկողությունը, այդպիսով խորացնելով անկանխատեսելի ապագայի հետ կապված անհանգստությունը։
Արագանում են էներգիայի նոր աղբյուրների փնտրտուքները, համաշխարհային տնտեսությունը եւ միլիոնավոր մարդկանց առօրյա կյանքը վերափոխելու ներուժով։ Կլիման այլևս չի հետևում սեզոնների մեծանոթ օրինաչափություններին։ Մի տարի ավելի շատ է հալվում, մյուս տարի ավելի շատ սառչում։ Այսպիսով մարդկությունը կանգնած է մեծ անհայտության առաջ։ Սա հասկանալիորեն ստեղծում է քաոսի տպավորություն եւ խոճապի զգացում առաջացնում անհատների, ընտանիքների, ազգերի շրջանում։ Սակայն սա առաջին անգամը չէ, որ մենք անցնում ենք անհայտության միջով։ Ոչ վաղ անցյալում COVID-19 համավարակի օրերին մարդկային կյանքի կորստի մասշտաբները եւ դրա հետ կապված վախերը կտրուկ եւ հանկարծակի աճեցին, վերափոխելով ամեն ինչ։ Միջանձնային հարաբերություններից եւ կենսապահովման միջոցներից մինչեւ աշխատաշուկայի կառուցվածք եւ նույնիսկ մեր մտածելակերպը։ Ոչ ոք չգիտեր, թե ինչ տեսք կունենար աշխարհը համավարակից հետո, սակայն պատմությունը մեզ հիշեցնում է, որ աշխարհը նախկինում էլ է պահվել նման ծանր համաճարակների տարբեր մասշտաբներով, ավելին տեղեկատվական մեկ այլ դարաշրջանում, հիշենք Սև մահը եւ իսպանական գրիպը, ի թիվս այլոց։ Երկու համաշխարհային պատերազմները, չնայած դրանց պատճառած աղետալի մարդկային կորուստներին, խթանեցին տեխնոլոգիական նորարարություններ, որոնք հեղափոխեցին բժշկությունը, կապը եւ տրանսպորտը։ Այսօր արհեստական բանականությունը, վերափոխելով արդյունաբերությունը, վերացնում որոշ մասնագիտություններ եւ վերաիմաստավորում աշխատանքի բուն բնույթը, մեզ հիշեցնում է արդյունաբերական հեղափոխության ժամանակները, երբ ի հայտ եկան արտադրական գործընթացի կազմակերպման առաջին մեթոդները։ Մեր օրերում հայտնի այն պարզ ճշմարտությունը, որ երկրագունդը պատտվում է Արեգակի շուրջը, ժամանակին լրջագույն հայտնագործություն էր, որը մարտարավեր նետեց ողջ աշխարհ հայացքին։ Այս անհայտությունն այնքան անհավատալի եւ վախեցնող էր, որ տեսության կողմնակիցներից մեկին Ջորդանո Բրունոին անգամ այրեցին խարույկի վրա։ Երբ հայտնաբերվեցին նոր մայրցամաքներ եւ տարածքներ, ինչպիսին Ամերիկան էր, անհայտության եւս մեկ շերտ ավելացավ, վերաձևելով համաշխարհային գիտակցությունը։ Անհայտ օվկիանոսներ հատած ծովագնացներից մինչև մեր ամենավաղ նախնիները, որոնք դուրս էին գալիս իրենց ծանոթ որսորդական տարածքներից, մարդկությունը միշտ կանգնած է եղել անհայտության եզրագծին։ Անհայտության մեր հետազոտությունը սկիզբ է առնում վաղ Homo sapiens-ից, որը պատահաբար բացահայտեց շատ վտանգավոր անհայտության կրակի ուժը։ Այսպիսով, սա աշխարհի վերջը չէ։ Եվ եթե որոշ մարդիկ կարծում են, թե մենք մոտ ենք աշխարհի վերջին կամ ներկայիս իրականությունը նկարագրում են որպես այդպիսին, ապա հնարավոր է, որ սա պարզապես այն բազմաթիվ աշխարհի վերջերից մեկն է, որոնցից հետո մենք շարունակել ենք ապրել։ Մարդկությունը մշտապես ցուցադրել է այն, ինչ Նասիմ Նիկոլաս Թալեբը անվանում է հակափխրունություն։ Մենք ոչ միայն հաղթահարում ենք ստրես փորձությունները, այլև ուժեղացած ենք դուրս գալիս դրանցից։ Դիմացկունը դիմանում է ցնցումներին եւ մնում նույնը։ Հակափխրունը դառնում է ավելի լավը։ Դա կիրառելի անգամ անձնական մակարդակում։ Մեզնից յուրաքանչյուրը ավելի ուժեղ եւ հակափխրուն է դարձել որոշակի ճգնաժամ, ցնցում կամ անձնական ողբերգություն հաղթահարելուց հետո։ Մենք վախեցել ենք գիտական առաջընթացից, սակայն արդյունքում հայտնվել ենք ավելի հարմարավետ միջավայրերում, ապրել ավելի առողջ եւ ավելի երկար։ Մենք ավելի շատ գիտելիք, ավելի լավ գործիքներ եւ ավելի ուժեղ միջոցներ ունենք աշխարհով միմյանց կապակցվելու համար, քան երբևէ։ Եվ իսկապես բազմաթիվ առումներով մենք այսօր ապրում ենք մարդկության պատմության ամենաառաջադեմ դարաշրջանում։ Եվ այո, այսօր մեր առաջ ծառացած անորոշությունը մեծ է, բայց մենք ավելի պատրաստված ենք, քան երբևէ նախկինում, քան նախորդ որևէ սերունդ։ Ավելին, տեկտոնական փոփոխությունները նաև հնարավորություններ են բացում առաջադիմական զարգացման համար։ Եթե մենք բավականաչափ խելացի եւ իմաստուն լինենք առաջ խաղացման ուղին լուսավորելու եւ անհայտության միջով նավարկելու համար։ Սիրելի բարեկամներ, Հայաստանը հստակորեն նախանշել է առաջ շարժվելու ուղին։ Հաղթահարել առճակատումը եւ խորացնել համագործակցությունը, ամրապնդել կապակցվածությունը եւ խթանել կայուն տնտեսական աճը, բարելավել հարմարվողականությունը եւ նորարարությունը, ամրապնդել ժողովրդավարությունը եւ իրավունքի գերակայությունը, կենտրոնանալով մարդկային կապիտալի զարգացման վրա։ Մեր քաղաքացիների համար նման միջավայր ստեղծելը Հայաստանի համար ռազմավարական առաջնահերթություն է։ Եվ նույն ժամանակ մենք
Համարում ենք, որ մեր առջև բացվող նոր հնարավորությունները կախված են միջազգային իրավունքի նկատմամբ հարգանքի վերականգնումից, ամրապնդելով սիներգիան բարոյական կողմնացույցի և հիմնական արժեքներին հավատարմության միջև և համարձակ որոշումներ կայացնելու ունակությունից։ Մեր տարածաշրջանում մենք վճռորոշ ընտրություն ենք կատարում։ Կառուցել ապագա, որը ձևավորողը ոչ թե անցյալի վիրավորանքն է, այլև լավատեսությամբ և հույսով լի տեսլականը, որը խարսխված է իրական հնարավորությունների վրա։ Պատմությունը հայտնի է։ Այն չի կարող մոռացվել։ Այն չի կարող վերաշարադրվել, այդ թվում կեղծ պատմույթների միջոցով, ինչպիսիք ոմանք կձգտեն տարածել, և թեպետ սպիները մնում են և ամոքումն ընթացքի մեջ է, մենք պետք է առաջ շարժվենք դեպի ավելի լավ ապագա։ Այնուամենայնիվ մենք գիտենք, որ խաղաղությունը հեշտությամբ չի տրվում։ Այն շարունակական գործընթաց է, որն առաջ է մղվում խիզախ դիվանագիտությամբ, փոխըմբռնմամբ և վստահության կառուցմամբ։ Հայաստանի տեսլականը հստակ է։ Մեր հարևաններից երկուսի հետ հարաբերությունների կարգավորում միմյանց ինքնիշխանության նկատմամբ լիակատար հարգանքով և տարածքային ամբողջականության նկատմամբ լիակատար հարգանքով և որևէ մեկի կողմից ներկայացվող տարածքային պահանջների անվերապահ մերժմամբ, ինչպես նաև մյուսների հետ ունեցած ավանդական բարիդրացիական հարաբերությունների խորացում։ Նավարկելով հարաբող աշխարհաքաղաքական լանդշաֆտում Հայաստանը շարունակում է անսասան մնալ տարածաշրջանի ծանդին իր ունեցած գործընկերությունների ամրապնդման հարցում։ Ամուր և ռազմավարական գործընկերություններ ենք հաստատել Միացյալ Նահանգներից մինչև ամբողջ Եվրոպա և Ասիայի տարածքում։ Միևնույն ժամանակ ակտիվորեն խթանել ենք ընդլայնված ավելի լայն կապակցվածությունը, ճանաչելով մեր երկրի եզակի դիրքը քաղաքակրթությունների և առևտրի իսկական խաչմերուկում։ Մենք հավասարապես հանձնառու ենք մեր ներդրումն ունենալու համընդհանուր մարտահրավերներին դիմակայելու ուղղությամբ գործադրվող գլոբալ ջանքերի մեջ։ Կենսաբազմազանության հարցերով COP17-ը Երևանում անցկացնելու համար Հայաստանի հաջողված հայտը, ինչպես նաև վերջերս հայտարարված Եվրոպական քաղաքական համայնքի 2026-ի գարնանը կայանալի գագաթնաժողովը վկայում են միջազգային ասպարեզում մեր աճող պատասխանատվության և ներգրավվածության մասին։ Հարգելի հյուրեր, այսօր մենք հրավիրել ենք որոշում կայացնողներին, մտածողներին, ակտիվիստներին և ձեռնարկատերերին ոչ միայն գաղափարներ փոխանակելու, այլև իրագործելի հեռանկարներ ձևավորելու համար։ Այս տաղլիճում, որտեղ հավաքվել են տարբեր ազգերի և ոլորտների ներկայացուցիչներ, մենք ունենք գաղափարներ, որոնք նախատեսված են ոչ միայն ապագային արձագանքելու, այլև ապագան կերտելու համար։ Երևանյան երկխոսությունը կարող է խթանել տարամիտվող, բայց միևնույն ժամանակ նաև զուգամիտվելու ներուժով հղի պատասխաններ, և որ ավելի կարևոր է, առաջարկել կոնկրետ բանաձևեր և լուծումներ։ Զարմանալի չէ, որ այս տարի մենք հատուկ հարթակ ենք տրամադրել երիտասարդներին, իդեմս երիտասարդ գործընկերներ ծրագրի։ Երիտասարդ առաջնորդների տեսակետները ոչ միայն արժեքավոր են, այլև կենսականորեն կարևոր։ Նրանք, ովքեր ժառանգելու են վաղվա աշխարհը, թարմ մոտեցումներ են բերում այսօրվա մարտահրավերներին։ Մեզ պետք են նրանց հենց այդ որակները՝ քաջատեղյակությունը թվանշային աշխարհին, գլոբալ մակարդակով կապակցվածությունը և նորարարական մտածողությունը։ Ամփոփելով կցանկանայի նշել հետևյալը. անհայտության միջով նավարկելը միայնակ ջանք չէ։ Դա համատեղ ճանապարհորդություն է։ Հայաստանը ձեռք է մեկնում բոլոր նրանց, ովքեր պատրաստ են քայլել այս ճանապարհով ազնվությամբ, երևակայությամբ և աշխարհի մասին այնպիսի ընդհանուր տեսլականով, որը մեկուսացման փոխարեն ողջունում է ներառումը, չիմացության փոխարեն իմաստնությունը, իսկ առճակատման փոխարեն համագործակցությունը։ Այս երկու օրերի ընթացքում բոլորիս մաղթում եմ մտախոհ և ազդեցիկ զրույցներ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն նախարար Միրզոյան ելույթի համար։ Այստեղ Երևանյան երկխոսությունը հնարավոր է դարձել դիտորդ հետազոտական հիմնադրամի, Պլանսկի հիմնադրամի, Վարշավայի անվտանգության ֆորումի և վերլուծության պլանավորման և ռազմավարության կենտրոնի ջանքերը, Ֆրանսիայի Եվրոպայի արտգործնախարարության կենտրոնի մասին է խոսքը։ Երախտագիտություն ենք հայտնում իրենց հանձնառու վերաբերմունքի համար խթանելու տրամաբանական և կառուցողական երկխոսություն այն ժամանակ և հստակությունն համագործակցությունը ավելի կարևոր են, քան երբևէ։ Ավելի քան 400 պատվիրակներ, ավելի քան 40 պետություններից մասնակցում են այս
Երևանյան երկխոսության երկրորդ միջոցառման եւ այս տարի առաջին անգամ Երևանյան երկխոսությունը հպարտ է հյուրընկալել 30 բացառիկ երիտասարդ գործընկերների, ովքեր ընտրվել են ավելի քան 500 դիմորդների թվից, աշխարհի տարբեր երկրներից։ Հավաքվել ենք Հայաստանում երիտասարդ եւ ակտիվ ժողովրդավարական երկրում, որը կայանում է որպես գաղափարների նորարարության եւ քաղաքակրթության կերտման հանգույց, ինչպես նախարար Միրզոյանը նկատեց։ Այժմ երբ աշխարհակարգը տեկտոնական փոփոխությունների է ընթարկվում, անորոշությունը այլևս պարզապես պայման չէ, այն դարձել է մեր ժամանակների բնորոշ գիծը։ Այս տարաշրջանում կտարբերվեն երկրները, որոնք պատրաստ են հարմարվել փոփոխություններին, այն երկրներից, որոնք չեն կարողանա այդ բազմազանությանը հարմարվել։ Աշխարհակաղակականությունը վերադարձել է, լարվածությունը սրվում է, տնտեսական անորոշությունը խորանում եւ տեխնոլոգիական զարգացումը, հատկապես արհեստական բանականության ոլորտում, վերաձևավորում են հասարակությունները անկանխատեսելիորեն։ Մենք տևակոխում ենք պարադոքսային աշխարհ, որում նորարարությունը եւ առաջխաղացումը բախվում են անորոշությանը եւ անկայունությանը։ Ուժի քաղաքականությունն է այժմ մոդայիկ։ Արդյոք դիմակայունությունը կլինի դրա հակաթույնը։ Եվ այս գլոբալ մարտավարների պայմաններում Հայաստանը նավարկում է համալիր լանդշաֆտում, տարածաշրջանային եւ աշխարհակաղակական անկայուն իրավիճակ եւ անվտանգության տարամիտվող միջավայր։ Այս միջավայրում Երևանյան երկխոսությունը կարևորագույն հարթակ է բաց եւ ներառական քննարկումների համար։ Քննարկվել են մեր ժամանակների հրատապ խնդիրները։ Հաջորդ 2 օրերի ընթացքում մենք քննարկելու ենք աշխարհակաղակական նոր միտումները, խաղաղության եւ անվտանգության հեռանկարները, միջազգային կարգի ներկայիս վիճակը, տրանսատլանտյան համակարգի վերակոնֆիգուրացիան, Եվրամիության եւ հարևանության խնդիրները, արհեստական բանականությունը, կանաչ զարգացումը եւ տարածաշրջանային համագործակցության օգուտները, կապակցվածության եւ առևտրի բարելավման միջոցով։ Նախաձեռնելով այս քննարկումները հիշենք, որ մեր արժեվ ծառացած մարտավարները փոխկապակցված են եւ մեր արձագանքը պետք է բխի միասնական արժեքներից, մարդկային արժանապատվությունից, ազնվությունից եւ փոխադարձ ըմբռնումից։ Երևանյան երկխոսությունը ավելի քան համաժողով է։ Այն արժանապատիվ հանձնառությունն է կերտելու ավելի կայուն, արդար եւ խաղաղ ապագայի ուղին։ Ողջունում եմ ձեզ եւ շնորհակալություն հայտնում այս կարևոր զրույցին մասնակից լինելու համար։ Իսկ այժմ մեծ պատիվ ունեմ բեմ հրավիրել Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին ներկայացնելու իր խոսքը։ Շատ շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, Սլովակիայի Հանրապետության մեծարգո վարչապետ, Երևանյան երկխոսության պատվարժան մասնակիցներ, ողջունում եմ բոլորիդ եւ այժմ ցանկանում ձեզ ներկայացնել որոշ մտորումներ Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթացի ներկայիս վիճակի մասին եւ ինչպես գիտեք մենք կարողացել ենք համաձայնեցնել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության եւ միջպետական հարաբերությունների հաստատման մասին համաձայնագրի պայմանագրի նախագիծը փաստաթուղթը վերջնական տեսքի ենք բերել եւ ավարտել ենք նախագծի շուրջ բանակցությունները եւ Հայաստանը հայտարարել է եւ անձնապես ես անձամբ հայտարարել եմ, որ պատրաստ եմ ստորագրել փաստաթուղթը եւ գիտեք, որ Ադրբեջանը պաշտոնապես կապակցում է պայմանագրի ստորագրումը երկու խնդիրների հետ։ Դրանցից առաջինը իհարկե Մինսկի խմբի կառույցների լուծարումն է։ Գիտեք, որ իհարկե Մինսկի խումբը ստեղծվել էր որպես հարթակ բանակցությունների համար։ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև բանակցությունների համար հարթակ հակամարտության հարցերով բանակցություններ վարելու համար եւ ընդհանրապես պիտի ասեմ, որ իհարկե Մինսկի խմբի լուծարման օրակարգը ընդունելի է մեզ համար եւ մենք պատրաստ ենք առաջ շարժվել, բայց մյուս կողմից մենք ուզում ենք համոզվել, որ հավաստիանալ, որ
մենք եւ Ադրբեջանը նույն կերպ ենք ընկալում իրավիճակը, ուզում ենք հավաստիանալ, որ Ադրբեջանի մտադրությունը չէ իր տարածքում հակամարտային իրավիճակը փակել եւ արտահանել այն Հայաստանի Հանրապետության տարածք։ Ինչու ենք այսպես ասում, որովհետև գիտեք, որ դժբախտաբար վերջին տարիներին Ադրբեջանը սկսել է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մոտավորապես 60%-ը անվանել այսպես կոչված Արևմտյան Ադրբեջան եւ գիտեք, մեր դիրքորոշումն այդ հարցի վերաբերյալ մենք բազմիցս ասել ենք, որ չի կարող լինել Արևմտյան Ադրբեջան Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում, ուստի ընդհանուր առմամբ որն է մեր առաջարկը ապագայի համար։ Մենք առաջարկում ենք ստորագրել խաղաղության պայմանագիրը եւ զուգահեռաբար դիմել ԵԱՀԿ-ի Մինսկի խմբի կառույցները լուծարելու հարցով։ Ես կարծում եմ, որ դա կառուցողական մոտեցում է եւ կառուցողական առաջարկ է ունենալ երկու փաստաթղթեր սեղանին դրված եւ ստորագրել այդ փաստաթղթերը միաժամանակ նույն պահին, նույն վայրում։ Հաջորդ խնդիրը, որ Ադրբեջանը բարձրացնում է, իր այն պնդումն է, թե Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը իբրև պարունակում է Ադրբեջանի նկատմամբ տարածքային պահանջներ։ Ընդհանուր առմամբ պարզ է նաև, որ կողմերը պետք է որևէ տարածքային պահանջ միմյանց նկատմամբ չունենան եւ դա շատ կարեւոր նախապայման է խաղաղության համար։ Բայց եկեք խնդիրը ուշադիր դիտարկենք եւ հասկանանք, արդյոք տարածքային պահանջներ կան Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ ընդդեմ Ադրբեջանի։ Միակ կառույցը, որը պաշտոնապես կարող է հայտարարել, թե ինչ է պարունակում եւ ինչ չի պարունակում Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանն է։ Գիտեք, որ անցյալ տարի Ադրբեջանի հետ կարողացանք ստորագրել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման երկու հանձնաժողովների համատեղ գործունեության մասին կանոնակարգը եւ դա ընդ որում պատմության մեջ առաջին միջազգային երկկողմ փաստաթուղթն էր, որը ստորագրվել էր Հայաստանի եւ Ադրբեջանի կողմից եւ Հայաստանի Հանրապետության օրենսդրության համաձայն մենք այդ փաստաթուղթն ուղարկեցինք մեր սահմանադրական դատարան, պարզելու թե արդյոք այդ փաստաթուղթը համապատասխանում է մեր սահմանադրությանը։ Անցյալ տարի սեպտեմբերին Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանն ուսումնասիրեց համատեղ գործունեության մասին կանոնակարգը այդ փաստաթուղթը եւ պարզեց, որ կանոնակարգը իմիջիալոց Ալմատայի հռչակագիրը հիշատակված էր որպես հիմներար սկզբունք Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման գործընթացի համար, սահմանազատելու գործընթացում։ Ուստի երկու կանոնակարգերը, իսկ դա նշանակում է նաեւ Ալմատայի հռչակագիրը, ամբողջովին համապատասխանում են Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Ցանկանայի բարձրաբանել, թե ինչ է Ալմատայի հռչակագիրը։ Դա փաստաթուղթ է, որը ստորագրվել է 1991 թվականին նախկին խորհրդային սոցիալիստական 11 հանրապետությունների, նախկին ԽՍՀՄ-ի 11 հանրապետությունների կողմից եւ Ալմատայի հռչակագիրը երկու հիմնական իմաստ ունի։ Նախ սովետական միությունը, խորհրդային միությունը դադարում է գոյություն ունենալ եւ երկրորդը ստորագրող կողմերը, ստորագրող պետությունները դառնում են անկախ պետություններ, ճանաչում միմյանց տարածքային ամբողջականությունը եւ սահմանների անխախտելիությունը, ինքնիշխանությունը եւ այլն։ Ուստի
մեր սահմանադրական դատարանը գտել է, եզրակացրել է, որ Ալմաթայի հռչակագիրը ամբողջովին համապատասխանում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, որը նշանակում է, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ չկա տարածքային պահանջ որևէ հարևանի նկատմամբ, քանի որ Ալմաթայի հռչակագիրը նշանակում է, որ անկախ Հայաստանի տարածքը եւ անկախ Ադրբեջանի տարածքը նույնն են, ինչ համապատասխանաբար խորհրդային Հայաստանի եւ խորհրդային Ադրբեջանի տարածքները։ Սակայն դա ամբողջ պատմությունը չէ, քանի որ ինչպես արդեն ասացի, մենք կարողացել ենք խաղաղության պայմանագրի տեքստի նախագծում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև համաձայնության գալ եւ համաձայնեցված տեքստում արդեն դրույթ կա այն մասին, որ կողմերը հաստատում են, որ նախկին խորհրդային հանրապետությունների միջև վարչական սահմանները դառնում են համապատասխան անկախ պետությունների միջազգային սահմաններ եւ կողմերը ճանաչում են միմյանց ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականությունը եւ միջազգային սահմանների անխախտելիությունը եւ միմյանց քաղաքական անկախությունը։ Այսպիսով արդեն իսկ համաձայնեցված մասն է սա խաղաղության պայմանագրի համաձայնեցված տեքստի Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, ընդ որում նույն փաստաթղթում հղում է արված Ալմաթայի հռչակագրին որպես հիմնական սկզբունք նաև խաղաղության պայմանագրի տեքստում։ Այսպիսով համաձայնեցված տեքստում մենք դրույթ ունենք, ինչպես տեսնում եք, եւ տեսնում եք, որ Հայաստանը եւ Ադրբեջանը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը այնպես, ինչպես եղել է խորհրդային միության ժամանակներում, որպես խորհրդային սոցիալիստական հանրապետություններ։ Խաղաղության պայմանագրի համաձայնեցված տեքստի նախագծում մեկ դրույթ էլ կա։ Կողմերը հայտարարում են, որ միմյանց նկատմամբ չունեն որևէ տարածքային պահանջներ եւ ապագայում չեն ներկայացնելու որևէ նման պահանջներ։ Այսինքն Հայաստանը եւ Ադրբեջանը արդեն իսկ համաձայնեցրել են նախագծի տեքստում, որ չեն կարող լինել որևէ տարածքային պահանջներ կողմերից մեկի կողմից մյուս կողմի նկատմամբ եւ համաձայնագրի պայմանագրի տեքստում կա եւս մեկ կարևոր դրույթ, որը նախատեսում է, որ կողմերը չեն կարող իրենց պետական օրենսդրությունը վկայակոչել որպես հիմնավորում խաղաղության պայմանագիրը չկատարելու համար։ Ուստի այս նրբությունները շատ կարևոր են, ինչու՞։ Քանի որ Հայաստանի օրենսդրության համաձայն խաղաղության պայմանագիրը ստորագրելուց հետո մենք պարտավոր ենք այն ուղարկել մեր սահմանադրական դատարան ստուգելու համար պայմանագրի համապատասխանությունը Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը։ Ի նկատի ունեմ դա տարբերակ, ընտրության տարբերակ չէ, դա պարտադիր է։ Այդ փաստաթուղթը պարտադիր պետք է ուղարկվի սահմանադրական դատարան։ Այդ տեսանկյունից մենք երկու տարբերակ ունենք։ Առաջին տարբերակը այն է, որ եթե սահմանադրական դատարանը որոշում է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի տեքստը չի համապատասխանում մեր սահմանադրությանը։ Եթե նման որոշում լինի, թեպետ ես պիտի ասեմ, որ նախորդ սեպտեմբերի որոշումից հետո մեր փորձագետներն ասում են, որ մեծ չէ հավանականությունը, որ սահմանադրական դատարանը կարող է որոշել այդպիսի բան։ Անցյալ տարվա այն որոշումից հետո, որը վերաբերում էր սահմանադրական հանձնաժողովների կանոնակարգին, բայց դատարանը եւ եթե սահմանադրական դատարանը որոշի, որ խաղաղության պայմանագիրը չի համապատասխանում մեր սահմանադրությանը, մենք կունենանք շատ առանձնահատուկ իրավիճակ, որում պետք է որոշում կայացնել։ Ազնիվ ասեմ, այդ պարագայում ինչպիսի դիրքորոշում կունենա Հայաստանի Հանրապետության կառավարությունը եւ
անձամբ ես այդ դեպքում կնախաձեռնեմ սահմանադրական փոփոխություններ, քանի որ այս խաղաղության գործընթացը եւ խաղաղության պայմանագիրը չպետք է բաց թողնվեն եւ կփորձենք եւ կհամոզենք մեր հասարակությանը, որ այդ փոփոխությունը արվի տևական եւ երկարաժամկետ խաղաղության հասնելու համար, բայց եթե սահմանադրական դատարանը որոշի, որ պայմանագիրը ամբողջովին համապատասխանում է Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, ապա այդ պարագայում որևէ խոչընդոտ չի լինի փաստաթուղթը մեր ազգային ժողով վավերացման ուղարկելու ճանապարհին։ Վավերացումից հետո այդ փաստաթուղթը ձեռք կբերի ամենաբարձր իրավաբանական ուժը Հայաստանում։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության 5-րդ հոդվածի 3-րդ կետի համաձայն, որը նախատեսում է, որ Հայաստանի Հանրապետության վավերացած միջազգային պայմանագրերի եւ օրենքների նորմերի միջև հակասության դեպքում կիրառվում են միջազգային պայմանագրերի նորմերը։ Դա նշանակում է, որ եթե վավերացման պահից հետո եւ ուժի մեջ մտնելուց հետո, ինչը տեղի կունենա վավերացման մասին օրենքի նախագահի կողմից ստորագրումից հետո, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագիրը ամենաբարձր իրավաբանական ուժը կունենա Հայաստանի Հանրապետությունում։ Սա շատ կարևոր լուր է, որովհետեւ դա նշանակում է, որ խաղաղության պայմանագիրը կլուծի բոլոր մտահոգությունները, որոնք Ադրբեջանը կարող է ունենալ եւ ունի ներկայումս, ուստի ակնհայտ է, որ Ադրբեջանի կողմից բարձրացված խնդիրները լուծելու ճանապարհը պայմանագրի ստորագրումն է, ոչ թե չստորագրումը։ Ուզում եմ կրկին անգամ պարզաբանել։ Հնարավորություն չկա, որ չկատարվեն Ադրբեջանի ակնկալիքներն այն դեպքում, երբ ստորագրվի խաղաղության պայմանագիրը, այսինքն 100%-ով վստահ կարող ենք լինել, որ բոլոր մտահոգությունները կփարատվեն եւ այդ մտահոգությունները փարատելու համար խաղաղության պայմանագիրը պետք է ստորագրվի։ Եվ դա է մեր հիմնական ուղերձը։ Հատկապես հաշվի առնելով, որ մենք տեսնում ենք, որ Ադրբեջանի սահմանադրության մեջ կան որոշ տարածքային պահանջներ ընդդեմ Հայաստանի։ Բայց մենք այդ հարցը առանձին չենք բարձրացրել, քանի որ համարել ենք, որ պայմանագրի համաձայնեցված տեքստում այդ խնդիրը կհասցեագրվի։ Մեր մոտեցումը սա է։ Ընդհանուր առմամբ, անկեղծ ասած, կան Ադրբեջանի կողմից բարձրացված խնդիրների երկու տարբերակներ։ Որոշ փորձագետներ ասում են, թե դա ընդհանրապես պատերվակ է, որպեսզի Ադրբեջանը հետաձգի խաղաղության պայմանագրի ստորագրումը։ Սակայն Հայաստանի կառավարության դիրքորոշումը հետևյալն է. մենք փորձում ենք հաշվի առնել այն հանգամանքը, որ Ադրբեջանի կողմից բարձրացված մտահոգությունները անկեղծ են եւ մենք դիտարկում ենք, որ տեսնենք, թե արդյոք առաջարկվող ճանապարհային քարտեզը լուծում է, փարատում է Ադրբեջանի մտահոգությունները եւ ես կարծում եմ, որ ես կարողացա հստակ ներկայացնել, որ դա արվում է։ Խաղաղության պայմանագրի ստորագրումը հասցեագրում է, փարատում է, լուծում է բոլոր հնարավոր խնդիրները եւ Հայաստանին եւ Ադրբեջանին է։ Ուստի իմ դիրքորոշումը, իմ կոչը
Այս իրավիճակում հետևյալն է. մենք պետք է կենտրոնանանք խաղաղության պայմանագրի ստորագրման ուղղությամբ եւ ես վերահաստատում եմ, որ անձամբ ես եւ մեր կառավարությունը, մեր քաղաքական թիմը պատրաստ ենք առաջ շարժվելու եւ ստանձնելու պատասխանատվության մեր բաժինը տևական եւ կայուն խաղաղություն մեր տարածաշրջանում ունենալու համար։ Բայց ես կցանկանայի նաեւ ասել, որ այս պահի դրությամբ կարողացել ենք որոշակի ձեռքբերում ունենալ Ադրբեջանի հետ։ 2024 թվականին մենք սահմանազատել եւ սահմանակեցել ենք ընդհանուր սահմանի մոտ 12.7 կիլոմետրը եւ ես կցանկանայի ձեզ ցույց տալ, թե ինչպիսին է այն։ Այժմ սահմանազատված, սահմանագծված սահմանը Հայաստանի Հանրապետության եւ այսպիսին է, ունենք որոշ հատվածներ սահմանի ամբողջական, որտեղ ամբողջական 100%-անոց խաղաղություն է եւ այսպես ասենք անվտանգության երաշխիքներ։ Տարածաշրջանային խաղաղության եւ բարեկեցության համար հաջորդ շատ կարեւոր նախագիծը մեր նախագիծն է, որը շատ կարևոր անվանում ունի խաղաղության խաչմերուկ։ Այս նախագծի շրջանակում Հայաստանը առաջարկել է կոնկրետ լուծում տարածաշրջանային հաղորդակցության ուղիները երկկողմ միջազգային եւ տարանցիկ շարժի համար բացելու նպատակով եւ խաղաղության խաչմերուկ նախագիծը մի քանի կարևոր սկզբունքների վրա է հիմնված։ Դրանք են տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը, իրավազորությունը այն պետությունների, որոնց տարածքով անցնում են ճանապարհները, հաղորդակցության ուղիները եւ փոխադարձությունը, որը նույնպես շատ կարևոր սկզբունք է այս նախագծի համար։ Եվ կտեսնեք, կարող եք տեսնել, որ սա շատ կարևոր նախագիծ է հաղթահարելու համար մատակարարման համաշխարհային շղթաների ճգնաժամերը։ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ մեր ճանապարհները երբ բացվեն, դա եւս մեկ կամ նոր հնարավորություններ կբացի կապակցելու համար արևելքը եւ արևմուտքը, հյուսիսը եւ հարավը։ Եվ այժմ այն ճանապարհները, որոնք տեսնում եք, առաջարկվում են մեր կողմից, մենք շատ կոնկրետ առաջարկ ենք ներկայացնում, որոշումներ կայացնել եւ առաջ շարժվել, բայց դժբախտաբար մենք տեսնում ենք որոշակի վարանողականություն Ադրբեջանի մոտ եւ իհարկե մենք շատ ակտիվորեն քննարկում ենք հնարավոր լուծումները եւ Հայաստանը այն արծի ուղղությամբ է կենտրոնացել, թե ինչպես է հնարավոր առաջընթաց ունենալ, առաջարկել կոնկրետ լուծումներ։ Մենք առաջարկել ենք Ադրբեջանի Հանրապետության մտահոգությունները հաղթահարելու կոնկրետ ուղիներ։ Հայաստանը պատրաստ է Ադրբեջանի արևմտյան մասերից Նախիջևան Հայաստանի տարածքով բեռնափոխադրումներ կազմակերպել։ Դա Նախիջևանն է Ադրբեջանի մասը եւ սա հիմնական մասն է Ադրբեջանի։ Այստեղ խնդիրը օրակարգը նա է, որ կապակցվածություն լինի Նախիջևանի եւ Ադրբեջանի միջև եւ Հայաստանը պատրաստ է լուծումներ տրամադրել։ Իմիջիայլոց ես նշեցի արևմտյան Ադրբեջան կոչվող ադրբեջանական խոսույթը եւ ասացի, որ չկա եւ չի կարող լինել արևմտյան Ադրբեջան Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում։ Բայց հիմա շատ կարևոր է, որ կա արևմտյան Ադրբեջան եւ սրանք Ադրբեջանի
արևմտյան շրջաններն են եւ շատ կարևոր է արևմտյան Ադրբեջան չի կարող լինել Ադրբեջանի արևմտյան շրջանի տարածքից դուրս եւ դրա քննարկումը մեզ համար բացառված է ակնհայտորեն եւ ես կարծում եմ որ դա իրավաչափ դիրքորոշում է սակայն հիմա ասենք թե ինչ է առաջարկում Հայաստանը ապահովելու կապակցվածություն Նախիջևանի եւ Հայաստանի հիմնական մասի միջև մեր առաջարկը հետեւյալն է ինչպես ասել եմ Ադրբեջանը որոշակի վարանողականություն ունի կապված իր քաղաքացիների Հայաստանի տարածքով անցնելու հետ եւ մենք ասացինք որ որևէ վարանողականություն որևէ կասկած մենք չունենք եւ մենք պատրաստ ենք որոշակի ծառայություններ առաջարկել եւ մեր գաղափարը այն է որ հայկական լոկոմոտիվները կարող են Հայաստանի եւ Ադրբեջանի հսկողությունը անցնել գնացքները Ադրբեջանից կարող են գալ անցնել անձնագրային սահմանային վերահսկողություն եւ հասնել մինչեւ Նախիջևան բեռնափոխադրող գնացք եւ մնալ այնտեղ եւ հակառակ ուղղությամբ շատ կարեւոր է որ Հայաստանը ներկայումս կոնկրետ առաջարկ ունի ապահովելու սա կազմակերպելու սա քանի որ երբեմն որոշ միջազգային գործընկերներ տպավորություն են ստեղծում թե Հայաստանը պատրաստական չէ բացելու կապակցող ուղիները կապակցվածությունը Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև Ադրբեջանից Նախիջևան կապակցվածության եւ հակառակ ուղղությամբ կապակցվածության համար բայց մեզ համար շատ կարեւոր է դա դիտարկել տարածաշրջանային կապակցվածության համատեքստում հաղորդակցման ուղիների համատեքստում դուք լսեցիք որ ես հիշատակեցի փոխադարձության սկզբունքը մեզ համար շատ կարեւոր է հավանման կապակցվածություն ունենալ մենք ասում ենք հետեւյալը որ Ադրբեջանից Ադրբեջան Հայաստանի տարածքով եւ Հայաստանից Հայաստան Ադրբեջանի տարածքով հարգելով երկրների տարածքային ամբողջականությունը, ինքնիշխանությունը եւ իրավազորությունը այս առաջարկը պաշտոնական է, այն սեղանին է եւ յուրաքանչյուր անգամ ցանկացած պահի երբ Ադրբեջանը համաձայնվի, մենք պատրաստ կլինենք մուտք գործել այս գործընթացի իրագործման փուլ։ Տիկնայք եւ պարոնայք, ինչպես տեսակ ես ուսամ կարողացա ներկայացնել իմ մտքերը մենք ունենք կոնկրետ առաջարկներ ունենալու առաջընթաց եւ հասնելու տևական եւ կայուն խաղաղության մեր տարածաշրջանում եւ ես կրկնում եմ որ խաղաղությունը տևական եւ կայուն խաղաղություն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև ոչ միայն հնարավոր է այլ նաեւ հասանելի եւ մենք վճռական ենք մենք հանձնառու ենք խաղաղության նորակարգին մենք պատրաստ ենք շարունակել խորհրդակցություններն Ադրբեջանի հետ այն ասում թե ինչպես հասնել խաղաղության պայմանագրի ստորագրման կետին եւ այլ փաստաթղթերի ստորագրմանը որոնք ամբողջովին եւ կտրականապես կփոխեն իրավիճակը եւ տարածաշրջանի ժողովուրդների ճակատագիրը եւ մենք իհարկե հավատարիմ կլինենք այդ օրակարգին եւ ամեն ինչ կանենք ամենը ինչ մեզնից կախված է իհարկե հարգելով իմ արդեն նշած սկզբունքները եւ իմ համոզմունքը տիկնայք եւ պարոնայք այն է որ իհեճուկս բոլոր փաստարկների բոլոր սադրանքների եւ այլն Հայաստանի եւ Ադրբեջանի միջև չի լինելու պատերազմ լինելու է խաղաղություն եւ դա
շատ միանշանակ է ինձ համար, շատ շնորհակալություն։ Thank you, Mr. Prime Minister, for your thoughtful, insightful, constructive comments. Indeed, small democracies, small states, while seeking peace, must remain vigilant and resilient against the tides of aggression and conflict. Armenia has taken the lead as being one of the most peace-seeking countries in the world. Between loss and trauma, through pain and discord, the Armenian nation, over and above all grievances, aspires to make the South Caucasus a region of peace, interconnectivity, and economic prosperity.
in fluctibus et vento, vox tuam evocat lenite, per vias non visib. Let me say a few words about Slovakia and your beautiful country. Enjoy friendly bilateral relations. We share a strong Christian heritage. Armenia is Slovakia's key trading partner in this region, and our trade is growing. I want to give an additional impetus for expanding our trade, especially in the areas Of Slovakia, Mr. Robert Fico, who will be delivering his welcoming remarks. Thank you very much. First of all, Prime Minister, thank you very much for your valuable remarks, because this is something we really need to know. So thank you very much. Ladies and gentlemen, in my age, 60, of course, I did in my life several mistakes, but there is one, I never visited your country. So I hope that after these 2 days in your beautiful, beautiful capital, I will have many reasons to come again, because to follow what you have achieved, this is remarkable. So congratulations from my position. Thank you very much. Dear Prime Minister, Mr. President, Speaker of the Parliament, distinguished colleagues, thank you very much for your kind invitation, and I am honored to address you today to open this conference. I want to congratulate Armenia and Prime Minister of your country for conveying this second edition of Yerevan Dialogue. It is an important forum for discussion about pressing regional and global issues. In my opening remarks, I would like to present the foreign policy priorities of my government, the role of Slovakia's global partnerships, and of course, our efforts to promote peace and Slovakia's relations to Armenia. Allow me to start with a few remarks concerning the sovereign foreign policy of Slovakia. First of all, I will say once again that the European Union and NATO represent the vital operational environment for Slovakia. These integration frameworks have built the modern foundations of peace and prosperity in Europe and in my country. Thanks to its membership in the European Union, Slovakia has experienced a political, social, and economic development at a pace and quality that would otherwise be unthinkable. We support
deeper EU cooperation and integration in economic areas that can create more prosperity for our citizens. However, this does not mean we cannot be critical of certain EU policies and decisions. For example, my government opposes the EU Commission's recent proposals to end all imports of Russian energy. Slovakia has been implementing robust steps to diversify its energy resources. We understand the risks of over-dependency on a single supplier. But the current EU proposal is, in my opinion, short-sighted. I believe it will harm our competitiveness and energy security, especially in the nuclear energy domain. There is no certified fuel alternative available for Slovakia's reactors in the near time. In our foreign policy, we reflect the shift in the geopolitical gravity to Asia and global south and build new partnerships. I visit many countries around the world and do my best to invest in relations with our partners in Asia, Africa, or South America. We have promoted our relations to the level of strategic partnership with the Republic of Korea and the People's Republic of China, and we are working to strengthen relations with India, Indonesia, Japan, and Vietnam. As a small, open and export-oriented economy, we are clearly not happy to see that global rise in economic protectionism, unfair trade practices, and trade war. In Slovakia, ladies and gentlemen, the automotive industry is the backbone of our economy. According to some estimates, some 20,000 jobs in Slovakia could be threatened in case of an escalating trade war with the United States. For this reason, we need to intensify trade relations with the nations interested in free trade and diversify our export destinations. Ladies and gentlemen, the war in Ukraine has caused incredible suffering to innocent people, but it has also affected millions of people in the world with the increased cost of agricultural products or disrupted supply chains. It is obvious that neither Ukraine nor Russia can achieve a strategic breakthrough on the battlefield, and there is no military solution to this conflict. We support President Trump's initiative for 30-day comprehensive ceasefire followed by peace talks between the two parties. We hope the direct negotiations between Ukraine and Russia that started in Istanbul will continue and will bring results. As you know, Ukraine is our largest neighbor, and we want to have a democratic, sovereign, stable, and prosperous neighboring living in peace. It is our vital national interest. We have been helping from the start. Since the beginning of the war conflict in Ukraine, Slovakia has provided total aid in the amount of 3.5 billion euros, which makes us one of the countries with the highest level of solidarity with the Ukraine in terms of proportion of aid to the country's GDP. If Ukraine meets the criteria, we will support integration into the European Union. Ladies and gentlemen, finally, let me say a few words about Slovakia and your beautiful country. Our countries enjoy friendly bilateral relations. We share a strong Christian heritage. Armenia is Slovakia's key trading partner in this region, and our trade is growing. I want to give an additional impetus for expanding our trade, especially in the areas of nuclear energy, automotive, defense, and tourism.
And I believe Prime Minister will have a lot of time today to discuss all these aspects, perspective of cooperation. We strongly support closer relations of Armenia with the European Union. Slovakia is ready to share our experience from introducing challenging market and social reforms to help you reaching the full potential of the EU-Armenia Comprehensive and Enhanced Partnership Agreement and the visa liberalization dialogue. We will continue to support the presence of EU's observation mission in Armenia, as its value has been proven on many occasions. Slovakia's return to NATO's KFOR peacekeeping mission in Kosovo this year is another opportunity for close cooperation between our armed forces. Armenia's contribution to the stability of the Western Balkans is highly, highly appreciated. To conclude, I want to commend Prime Minister for your leadership in efforts to find a final peace settlement with Azerbaijan. Once again, thank you very much for all this useful and valuable information you just provided to all of us. The announcement earlier this year represents a decisive step towards lasting peace and security in the region. It is key to maintain this momentum and ensure a smooth completion of this process from both sides. A peaceful settlement will send a powerful message to Europe that conflicts can be resolved through diplomatic dialogue, and Slovakia stands ready to fully support you in your efforts. Thank you very much for your attention and the possibility to say a few words. Thank you very much, Prime Minister. Thank you. Thank you, Prime Minister Fico, for your very insightful and encouraging remarks. And before we embark on 2 days of educational, informative discussions, we will be taking a 15-minute break. Thank you once again for taking part in the Yerevan Dialogue. To close